սրտի փերին, դարձել եմ քո գիշերվա Տերը երկերին, կթափարեմ ես անկում մինչև առավոտ, ավատարին մի մենք է ինձ տար նրա մոտ. Քաղաքը նման ավելի շատ հին մարդու դիմանկարի։ Վանաձորը այո դիմանկար է, որը արտացոլված է յուրաքանչյուր վանաձորցու աչքերում։ Քաղաքի դիմագիծը մեզանից յուրաքանչյուրն է, դիմագիծ, որը հին է այո իր պատմությամբ, բայց տարեց չէ։ Երիտասարդը այնքան, որքան մեր մտածողությունը, մեր պատկերացումներն են։ Յուրաքանչյուր վանաձորցու ցանկությունն է քաղաքը տեսնել ժպտալիս։ Հին մարդու դիմանկարին երանգներ հաղորդողը մենք ենք։ Գիրովականի մասին հիշողությունները թարմ են բոլորիս մոտ։ Գուցե նաև դրա համար է, որ այսօր պահանջներն ու ցանկությունները շատ են, ու որ կարևոր է իրատեսական։ Համադրելով հուշերը սերունդների մրցունակ պատկերացումներն ու ապագայի նկատմամբ հավատը, հնարավոր է հասնել ավելիին։ Գուցե նա քաղաքը իսկապես սեղմի ծաղկուն։ Ես սա նոստալգիա չի, որ ուղղակի ասում եմ նախկին ծիծաղող քաղաքը, սա ծիծաղող ուրախ քաղաք է։ Սա եղել է քաղաք, որտեղ շաբաթկիրակի օրը աղբյուրների մոտ տեղ չի եղել, քաղաք, որտեղ յուրաքանչյուր քաղաքային տոն վերածվել իսկականից քաղաքային ազգային տոնի, որ դուրս են եկել ուրախությամբ, կուզեմ նմանապես կրկնվի, կուզեմ այսօրվա երիտասարդությունը իր ապագան տեսնի այս քաղաքի մեջ, տեսնի իր քաղաքի զարգացումը, ի նկատի ունենա, որ իր քաղաքը աճելու, զարգանալու տեղ ունի, չթողնի հեռանա։ Վանաձորը բոլորից մեծ տունն է, անցորդների տաք կացարանն ու լոռու մայրաքաղաքը։ Սարգիս Թամրազյանը հիշում է ուսանողական տարիներին, երբ սիրելի բնորանից հեռու էր գտնվում, հորից նամակ է ստանում այն մասին, որ Վանաձորի իրենց բնակարանը շահավետ պայմաններով մայրաքաղաքի մեկ այլ բնակարանի հետ փոխելու հնարավորություն կա, և հայրը ցանկանում է որդու վերաբերմունքն իմանալ։ Թամրազյանը մի քանի էջ ընդգրկող նամակով պատասխանում է, տողերն ավարտելով հետևյալ նախադասությամբ. Ծնկի եմ գալիս, հիշողությանս մի լինի դահիճ, մի թողնի անտեր ու մի հեռանա, հիշողությունս քո տեսադաշտից հեռու չմնա։ Հայրը նամակը կարդալուց հետո հարտասվում է ու դադարում մտածել Վանաձորը լքելու մասին։ Տարիներ են անցել, Թամրազյանը նույն ոգով դաստիարակում է սերունդներին, վստահ, որ քաղաքի առաջընթացի գաղտնիքը մոտեցումների մեջ է։ Եթե յուրաքանչյուրը իր բնորանին նայի որպես սեփականը, կյանքը շատ ավելի արագ կփոխվի, բնավ դեպի լավը։ Քաղաքի զարգացման ամենաանրաժեշտ բանալին հենց մոտեցման խնդիրն է, որպեսզի քաղաքին նայվի որպես հարազատ օրրանի։ Դրա լինելու դեպքում մնացած ամեն ինչ կարելի է ստեղծել, կարելի է տանջվել, բոլորս միասին կարող ենք աշխատել եւ հասնել դրան։ Երբ որ առաջնահերթությունը դրվի քաղաքի զարգացման, քաղաքացու լավ ապրելու վրա, հավատացեք կհասնեն դրան։ Բարի ու հյուրասեր են վանաձորցիները, հարևանի ցավը միայն հարևանինը չէ, մի կտոր հացն էլ կրկին բոլորինն է։ Այս համախմբվածության մեջ նաև պետք է փնտրել վանաձորի այցեքարտը։ Առատաձեռն, բարի, գրկապած մարդկանց ավելի լավ ապրելու համար հարկավոր է համախմբվել մեկ նպատակի շուրջ՝ նորովի վերադարձնել երբեմն ծիծաղող քաղաքը։ Պետք է, որ մեր քաղաքը աճի, զարգանա, ծաղկի։ Դրա համար պետք է, որ մեր քաղաքն ունենա նորմալ տեր, իսկ Տերը մենք ենք, պետք է կարողանանք բոլորս միասին մեր քաղաքը ոտքի կանգնեցնենք վերջ-վերջո։ Սարգիս Թամրազյանը ծնվել է Գիրովականում, ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է ուսումնարանում, 83 թվականին ընդունվել է Սվերդլովսկի բարձրագույն սիմվորական ռազմաքաղաքական ուսումնարանը, այն ավարտելուց հետո մինչև 91 թվականը ծառայել է ԽՍՀՄ բանակում, միաժամանակ 89 թվականից ընդգրկվել է ազատագրական շարժմանը Վանաձորի նժդե ջոկատի գազմում, մինչև 93 թվականը մասնակցել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման մարտերին, 94 թվականին անցել է ծառայության հայկական զինված ուժերում, զբաղեցնելով տարբեր պաշտոններ՝ գումարտակի հրամանատարի տեղակալից մինչև բանակային կորպուսի բաժանմունքի պետ, արժանացել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գերատեսչական և կառավարական պարգևների, պատվոգրերի ու շնորհակալագրերի, 2016 թվականից ԵԿՄ Վանաձորի բաժանմունքի նախագահն է։ Ազատամարտիկը նշում է, որ երբ ամենաթեժ մարտերում նետվում էր առաջ, գիտակցում էր, որ թիկունքում իր ընտանիքն է,
տունը, քաղաքը, արջևում մենք թշնամին, միևնույնն է, թիկունքն առավել ուժեղ էր գտնվում, կամ գոնե առավել ուժգին էր մղում առաջ։ Ճիշտն ասեմ, սկսել եմ պաշտպանել, թեկուզ սահմանները պաշտպանել եմ իմ ընտանիքը, իմ քաղաքը։ Դա բնական բան է, եթե մի մարդ չմտածի իր ընտանիքի պաշտպանության մասին, իր բնակավայրի պաշտպանության մասին, վերջերջո հայրենիքը սկսում է քուտանից, քո երեխուց, քո ծնողից, քո քաղաքից, քո փողոցից, քո դպրոցից, դա բնական բան է։ Կան արժեքներ, որոնց որ պահպանության համար դու պատրաստ ես գնալու ինքնազոհության։ Մենակ ես չեմ, բոլորն էլ դրա համար են գնացել։ Մեկը գիտակցելով, մեկը չէ, մեկը հետո է գիտակցել, ինքն չի գնաց, իսկ մեկը գիտակցելը նոր է գնացել։ Իսկ կրվի ժամին բոլոր վանաձորցիներն էին միանման մտածում, և որ ամենակարևորն է, նոր սերունդն էլ ապացուցեց, որ արժանի է փոխարինել մարդկանց, ովքեր իրենց կյանքը չեն խնայել հանուն այսօրվա։ Վանաձորցին կարարեղներ չարաճճի, բայց ես իմ ծառայության ընթացքում չեմ տեսել վանաձորցի, որ մարդական հերթապահությունից խուսափի, փախչի, որ մարդական գործողության ժամանակ փախչի, ձևի բան չի եղել, ոչ թե գովում եմ ինքս վանաձորցի լինելու, իսկապես դա փաստ է, ու դա կարապաստի հայկական բանակի ցանկացած սպա։ Վանաձորցին չարա, չարաճճի է, բայց նվիրված է, երբեք ոչ մի անգամ իր հերթափո, իր հենակետի, իր ընկերոջը չի լքի, մի թիս հող չի տա, մեր երեխեք իսկապես լավն են, մեր երիտասարդները լավն են։ Ուստի, երբ պատերազմ է, յուրաքանչյուրը պաշտպանում է իր հող հայրենին, որը առաջին հերթին մեր տունն է, մեր քաղաքը, իսկ պատերազմը մշտապես, այսօր ուզենք թե չուզենք, Վանաձորի հետ պատերազմում են բազմաթիվ խնդիրներ, որոնց դեմ պետք է կռվենք բոլորով, հայրենասիրությունը կռիվ է հանուն անգնահատելի արժեքի։ Հայրենիքը դա այն պարագաներից մեկն է, որին չի կարելի գնահատել, հայրենիքն ուղղակի պետք է սիրել, սիրել անմնացորդ, սիրել, չգիտեմ, պատրաստ եղնել հայրենիք համար տալու ամենաթանկը, դա երևի միակ բանն է, որին որ չի կարելի որևէ գնահատական տալ, կա ունես բարեղի, ծաղկացրու, աճեցրու, զարգացրու քո հայրենիքը, ու դրա մեջ կարտահայտվի քո սերը, քո հայրենիքի գնահատականը և մնացած ամեն ինչը։ Չի կարելի ասել հայրենիք թանկ է, հայրենիքը դա ամեն ինչը։ Ապագա, ապա տեսնում եմ